Բարի երեկո, եթերում զինուժն է, կրկին ժամանակն է ամփոփելու բանակային հագեցած շաբաթը զորակոչային ու զորացրման գործընթացից մինչև մարտական հերթապահություն և միջազգային նորություններ։ Մինչև այդ համառոտ անդրադարձ թողարկման հիմնական թեմաներին։ Անմնացորդ նվիրում և զինվորագրում հայրենիքի պաշտպանությանը խաղաղ երկնքի պահապանների արժանի հերթափոխը լինելու հանդիսավոր երդում են տվել նորակոչի հակաօդայինները։ Սերտելով բանակային այբուբենը զորամասերում ակտիվ փուլում է երիտասարդ մարտիկի դասընթացը։ Նորը սովորելու և ինքնակատարելագործվելու սկզբունքը ծառայության գլխավոր նախապայման։ Զորամասում ու առաջնագծում զինծառայողները շարունակում են զարգացնել մարտ վարելու հմտությունները։ Զինվորական կենսագրությունն է ներկայացնում զորակոչի գլխավոր պատասխանատուն՝ պատիվ ունեմ հերոստայեջի հերոսը, պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության պետ, գնդապետ Արմեն Ավթանդիլյանն է։ Եվ վերադարձ հարազատ օջախներ, ժամկետային ծառայությունն ավարտած և հայրենիքի պաշտպանության առաքելությունը պատվով կատարած տղաները տուն են վերադառնում, թերթելով ու ամփոփելով բանակային հուշերի օրագիրը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, այս նախադասության մեջ ամփոփված է մի ամբողջ գաղափարախոսություն և առաջին հերթին անմնացորդ նվիրում, հավատարմություն, պատրաստակամություն ու պատասխանատվություն։ Այս արտահայտությունն առավել հաճախ հնչում է հենց այս օրերին, երբ հայրենիքի պաշտպաններին նոր հերթափոխն է համալրում զինուժի շարքերը։ Այս շաբաթ հայրենիքի պաշտպանությանը զինվորագրվելու հանդիսավոր երդում են տվել խաղաղ երկնքի ապագա պահապանները, նորակոչի հակաօդայինները։ Ուսումնաշրջանը սկսված է, այն ավարտելուն պես զինվորները կստանան կարճատև արձակուրդ և կմեկնեն հիմնական տեղակայման վայրեր, անցնելով շուրջօրյա մարտական հերթապահության։ Շարքում այսօրվա նորակոչիկներն են ու վաղվա հակաօդայինները։ Երթմանն ընդառաջ պատրաստվում են, շարվում, վերադասի հրամանին սպասում։ Մինչև այդ ինչպիսին էին անցած զորամասային առաջին շաբաթները, ամփոփում են հանդիսավոր երթումից րոպեներ առաջ։ Կամաց-կամաց, ամեն օր մի նոր բան սովորելով, ամեն օր հարմարվելով մի քիչ էլ, ոնց որ ունես տպավորությունը, որ արդեն մի քանի ամիս ծառայում ենք։ Առաջին անգամ կրելով համազգեստը, առաջին անգամ ծանոթանալով ծառայողական օրակարգին, վերկացին ու ֆիզպատրաստությանը, առաջին դասերին ու հրամանատարական կազմին, հակասական տրամադրությունները փոխվեցին տեղում, բանակը զինծառայությունը սիրեցին հենց շարահարապարակում, զորանոցում, ճաշարանում։ Կարամ ասեմ բոլորի անունից, շատ գոհ ենք սնունդից, սնունդը արտակարգ լավ է։ Սպահական անձնակազմի հետ չեմ ասցրել բոլորի հետ շփվել, բայց ում հետ որ շփվել եմ, շփում ունեցել եմ, շատ գոհ եմ։ Պարոնավակ լեյտենանտ, նորակոչիկ Մանուկյանը ներկայացել է զինվորական երթում ընդունելու կապակցությամբ։ Եվրոպեներ անց Կարբի համայնքի կենտրոնում եկեղեցու հարևանությամբ ու հերոսներին նվիրված հուշարձանի առաջ զինվորական երթում են տալու։ Ծնողներն էլ նորակոչիկներն էլ սպասում են հրամանատարական կազմի հրամանին, և այսպես տղաները մոտենում են իրենց կյանքի թերևս ամենակարևոր տեքստն ընթերցելու։ Ես Տիգրան Խաչատուրի Շինյանս ծառայության ասելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթվում եմ։ Անձնավիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը եւ անում ներածնել կյանքով, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին, ավելապահորեն կատարել հրամանատարների հրամանը եւ պաշտպանության ռազմական գաղտնիքը։ Ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երթվում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հերթով ու շարքով, հպարտությամբ ու ոգևորությամբ երթվելով զինվորները ներկաներին ու համայն հայությանը խոստանում են կատարել հրամանատարների հրամանն ու կյանքը չխնայել հանուն հայրենիքի, հանուն սուրբ գործի։ Հիմնական մասնագիտությունը դեռ չսերտած ծառայության մշտական վայրը չմեկնած էլ վստահեցնում են, պատրաստվելու են գերազանց, առաջադրանքները կատարելու են անթերի։ Շատ հպարտ եք, որ զինվոր եք ունեք ծառայում մեր հայրենիքի համար։ Ոնց է տպավորությունները զինվորի։ Շատ լավ, շատ դրական, պատրաստ են ցանկացած բանին ճշտամբ իր տեղը ցույց տալու։ Ցանկանում ենք բանի ծառայություն, աշխարհին խաղաղություն։ Հպարտենք, որ ունենք զինվոր։ Պատղա էր, պետք է ծառայի էր։ Ավելի լավ, որ այդ ծառայի դառնա իսկական մարդ։ Շատ հպարտ եք, որ այսօր
երեխա ունենք ծառայի։ Օրինապես եւ անձնվիրաբար ծառայել անուն մեր հայրենի։ Ձին ծառայողներին ողջունելու շնորհավորելու էին եկել պաշտպանության նախարարի տեղակալը զորատեսակի հրամանատարությունը։ Հակաօդային պաշտպանության ուսումնական այս զորամասի հետ կապն անխախտ է մնալու, պարբերաբար են հանդիպելու ժամկետայինների հետ, սովորեցնելու եւ ստուգելու նրանց հմտություններն ու կարողությունները։ Ամենօրյա հսկողության տակ եւ պարբերաբար մենք աշխատելու ենք վարչության հանձնաժողով աշխատելու է զորամասում, որպեսզի ուսումնական ծրագրերը լիարժեք կատարվեն եւ պատրաստվեն բոլոր մասնագիտություններով լավ մասնագետներ։ Ավարտելուց հետո անցնելու են մեր զինված ուժերի բոլոր զորամասերում ու ծառայել են որպես հակաօդայիններ։ Զինվորական ծառայության ու հատկապես օթային սահմանի ապագա պահապանների կարևորության մասին խոսեց նաև ապրիլյան քարորիայի հերոս հակաօթայինը։ Հակառակորդի ուղղաթիռը խոցած Գևորգ Մանուկյանը զինակիցներին հորդորեց սերտել մասնագիտությունն ու զգոն լինել եւ ըստ արժանվույն դիմավորել սահմանախախտ ցանկացած թռչող օբյեկտ, անթերի վիճակում պահելով զենքն ու զինտեխնիկան։ Անկախ նրանից ժամկետային են, պահեստազոր են, բոլորը զինվոր են, ու պետք է միշտ պատրաստ լինենք ոչելու հայրենիքի պաշտպանության գործում։ Տղաներին նորակոչներին ցանկանում եմ հաղորդել ծառայություն։ Զինվորների շարքում է նաև ռազմահայրենասիրական երգերի վարպետի որդին։ Մրոն նույնպես ողջունում է որդուն ու բոլոր զինվորներին, մաղթում անվտանգ ու խաղաղ ծառայություն ներկաներին նվիրելով իր հայրենասիրական կատարումները։ Ես իբրև հայրենադարձ, ես կասեմ, սա ինձ համար ամենապատվավոր օրերից մեկն է, որ ես այսօր ունեմ, որովհետև իմ զավակը զենքը ձեռքին երթվեց եւ դա շատ հուզիչ է։ Բարի ծառայություն մեր բոլոր զինվորներին, խաղաղ ծառայություն։ Իսկ հայրենիքի ապագա պաշտպաններին ուղղված շնորհավորանքներին միանում են նաև մյուս աստղերը՝ երգով, պարով, հղելով իրենց մաղթանքն ու սերը հայկական բանակին։ Երթման հանդիսավոր արարողությունն ավարտվում է առաջիկա ամիսներին, ժամկետայինները կսերտեն հակաօթայինի մասնագիտությունն ու կտիրապետեն զենիթի արթիռային և հոպ մյուս հսկահամալիրներին։ Ուսումնական շրջանն ավարտելուն պես էլ կստանան կարճատև արձակուրդ ու կմեկնեն հիմնական տեղակայման վայրեր, անցնելով մարտական շուրջօրյա հերթապահության։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Մինչ ուսումնական զորամասում նորակոչիկները կզինվեն գիտելիքներով և պատրաստ կլինեն ստանձնելու մարտական հերթափոխը, նրանց ավագ ծառայակիցները պատվով ու պատասխանատվությամբ շարունակում են ծառայությունը զորամասում և առաջնագծում։ Նորը սովորելու և ինքնակատարելագործվելու գաղափարով նրանք շարունակում են զարգացնել մարտ վարելու իրենց հմտությունները, պատրաստ անհրաժեշտության դեպքում ակնթարթորեն հայտնվել կրակակետում և անառիկ պահել պետական սահմանը։ Գնդակի փողանցքից արձակվելու պահին զենքին ու ռազմական տեխնիկային տիրապետել գերազանց մարտական խնդիրը կատարել արագ ու անթերի։ Զորամասում, դիրքերում ու զորավարժարանում այս նպատակներն են ընկած մասնագիտական պատրաստության յուրաքանչյուր դասաժամի առանցքում։ Զինծառայողների շրջանում ակտիվություն կա, կրթվելու, իմանալու իրենց զենքի մասին ամեն ինչ, անձնակազմ ընդհանրապես սովորում են։ Վարժադաշտում հատուկ մասնագետների հավաք պարապմունքներ են, զինծառայողներին են ներկայացվում իրենց ամրակցված խոշոր տրամաչափի զենք զինամթերքի մարտավարատեխնիկական բնութագրերն ու կիրառման առանձնահատկությունները։ Հարցնում են, կարդում են մեր կողմից ինչ նյութեր ունենք ու ոնց տիրապետում ենք մենք տարբեր տարիների փորձից ելնելով, իրենց սովորացնում ենք, իրենց այդ հետաքրքրությունը սպառիչ ձևով իրենց հասցնում ենք ու իրենք այդ ամեն ինչը օգտագործում են արդեն գործնական պարապմունքների ընթացքում։ Մարտի
Խաղարժանքները անցկացվում են պարբերաբար ու ոչ միայն զորամասերում։ Խնդիրը նույնն է նաև առաջնագծում՝ յուրաքանչյուր օր, գիշեր թե ցերեկ ստուգել անձնակազմի պատրաստությունը, շտկել թերությունները, զարգացնել մարդ վարելու ունակությունները։ Դիրքը կատարում էր իզեն մարտական հրաման, հակառակորդի դիվերսիոն խմբերի ներթափանցումը դեպի մեր առաջնային գծերը։ Անձնակազմը խնդիրը կատարեց շատ լավ, բարձր մակարդակով։ Այստեղ յուրաքանչյուրը գիտի իր տեղը մարտական հաշվարկն ու կրակակետը հակառակորդի հնարավոր հարձակման դեպքում, ինչպես ակնթարթորեն պատրաստվել, զինվել, պաշտպանվել ու հակահարձակման անցնել, ընդ որում անկախ եղանակից ու լեռնային բարդ տեղանքից։ Շարքային ավագիմյանը պատրաստ է մարտի։ Անձնակազմի մարտական պատրաստությունը բարձր մակարդակի վրա է, բարոյական վիճակը կայուն է, ամեն ինչ արվում է, որպեսզի յուրաքանչյուր պայմանագրային զինծառայող իրեն զգա ապահովված, անվտանգ, որպեսզի իր ծառայությունը կատարի զգոն և աչալուրջ։ Լինի մառախուղ, լինի ձուն, ձմեր, անձրև, մենք կատարում ենք հերթափոխ, դիտորդը միշտ պատրաստ է իր դիտարկում իրականացնելուն, ընդհանրապես չի խանգարում եղանակային պայմանները ծառայությանը։ Խնդրին տիրապետում ենք շատ լավ նրա համար, որովհետև սաղասել քաջ գիտակցում ենք, ինչի համար են գտնվում ստեղ, պահում ենք մեր պետական սահմանը։ Դիրքի պայմանագրայինների մեծ մասը տեղացիներ են մոտակա համայնքներից, իրենց ծառայության մասին մեծ հպարտությամբ են խոսում, քաջ գիտակցելով խաղաղության գինն ու սահմանն անառիկ պահելու պատասխանատվությունը։ Բոլորս պայմանագրայիններ ենք, ապրում ենք ընտանիքի պես, միշտ պատրաստ ենք խնդիր կատարելու, միշտ պատրաստ ենք պահելու մեր պետական սահմանը, մեր հողն ու ջուրը։ Հայրենի հողի հանդեպ սիրով, Աստծո օրնանքով ու հզոր հավատով պայմանագրայինները հենակետում նաև իրենց հոգևոր անկյունն են կառուցել, որպես առհավատչյա տերունական խաչի զորությամբ բացվող խաղաղարշալույսների։ Մատուրը կառուցել ենք մեր անձնակազմով, որպեսզի Աստված պահապան լինի մեր դիրքին և բոլոր զինծառայողներին։ Աղոթում ենք բոլոր զինծառայողների համար, բոլոր սահման պահողների համար, որպեսզի բոլորը անվտանգ կատարեն իրենց ծառայությունը, համբորցանք վերադառնան իրենց օջախներին, իրենց տներ։ Դիտորդների հերթափոխի ժամն է, եւս մեկ անգամ կրկնում են իմացածը անվտանգության կանոնների պահպանման վերաբերյալ ստանում ցուցումներ դիրքի ավակից եւ ստանձնում հերթափոխը։ Ամեն հերթափոխին եւս մեկ անգամ ծանոթանում ենք անվտանգության կանոններին, որպեսզի պատշաճ կատարենք մեր առաջադրված խնդիրը։ Հանրապետության հարավային սահմանի պահապանների ծառայությունն ու պատրաստությունը հրամկազմը բարձր է գնահատում։ Անձնակազմը մշտապես զգոն է, ուշադիր նկատում է ցանկացած տեղաշարժ սահմանի հակառակ կողմում։ Դիրքերն անվտանգ են համալրված անհրաժեշտ գույքով, օպտիկական, գիշերային ու ցերեկային տեսանելիության ժամանակակից սարքերով։ Դիտարկում է ամեն ինչ հակառակորդի հնա հրամանատները, շարժը ամբողջությամբ տենում են։ Գիշերային ինքը ցույցատալի կետերով, կարմիր կապույտ, դրանով որոշում ենք հակառակորդը մոտիկա հերույա, ամեն ինչը պարզ ցույց է տալի։ Անկախ ցրտից, ջունից ու ցածր տեսանելիությունից առաջնագծում ծառայությունը շարունակվում է սահմանված կարգով, ժամանակացույցով և առանց շեղումների։ Մարտական հերթապահությունը եղանակային փոփոխություն չի ընդունում, սա ճշմարտություն է, որը գիտակցում է յուրաքանչյուր դիրքապահ, հակառակորդի ցանկացած շարժ, ցանկացած պահի, ցանկացած իրավիճակում, միշտ պահելով նշանառության թիրախում։ Հովհանես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Ուսումնական ակտիվ Երուսաղեմը զինված ուժերի բոլոր ստորաբաժանումներում այս օրերին բանակային օրակարգը հագեցած է հատկապես նորակոչիկների պատրաստության դասաժամերով։ Զինուժի շարքերը նոր համալրած զինվորները քայլ առ քայլ ադապտացվում են զինվորական կենցաղին, առաջնորդվում բանակային օրվա կարգացուցակով և սերտում ռազմական գործի դասագրքային կանոնները։ Ու մինչև ձմեռային զորակոչն ընթացքի մեջ է և շատերը դեռ նոր պետք է մեկնեն ծառայության, զորամասերում առաջին քայլերը կատարող նորակոչիկները իմ գործընկեր Հարություն Չակմիշյանին են պատմել բանակային մի քանի օրերի տպավորությունների մասին։ Հրամանատարը ծնող է, ծնողը հրամանատար վերտարությամբ անձնական նամակներ, պարտադիր զինվորական ծառայության անցնող նորակոչիկի ծնողները ստանում են զորամասի հրամանատարության կողմից առաջին իսկ օրը, երբ նորակոչիկը համալրում է հայոց բանակի շարքերը։ Այստեղ նշվում է զորամասի ուղղորդվածությունը և այցելության կարգը։ Նորակոչիկները զորամաս մտնելուց հետո հրամանատարական կազմի և սպաների հետ ունենում են ծանոթական զրույց, ապա անցնում բուժզննում, արդյունքները գրանցվում է անհատական ու բժշկական գրքույկներում, որից հետո նրանք ուսուցանվում են համազգեստի կրման կանոններին։ Զինվորի պարտականությունները։ Գեղարդ Մութաֆյանը մեր նկարահանման պահին 6-րդ օրն էր ծառայում բանակում։ 2001 թվականին Սիրիայի Հալեբ քաղաքում ծնված այս երիտասարդը 2006-ից հայրիկի որոշմամբ ընտանիքով մշտական բնակություն են հաստատել հայրենիքում։ Մեր տան երևի առաջնահերթ օրակարգը եղել է դասյարակվել իբրև մաքուր հայ քրիստոնյա, ինչի համար հայրս արեց ամենավճռական քայլը 2006 թվականին, ամբողջ ընտանիքով տեղափոխվեցինք Հայաստան։ Մեծացել եմ հայրենասիրական ոգով, հայրենասեր ընտանիքում ու շատ թպարտ եմ դրա համար, շնորհակալություն եմ հայտնում ծնողներին։ Տնտեսագիտական համալսարանի առաջին կուրսի ուսանող Գեղարդը կայացրած որոշումներից ամենագլխավորը համարում է այն, որ 2018-ին դիմել և ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, որպիսի ժամանակին զորակոչվի բանակ։ Միշտ հայրիկս ասել է, որ դու պատիվ ունես ծառայելու Հայաստանի Հանրապետության բանակում, և որ քո բոլոր ծառայակիցները հայեր են, համար մեկ առավելությունը դա քոնն է։ Գեղարդն ասում է, որ պատմությունները, որ լսել է ծառայության վերաբերյալ և այն, ինչի հետ շփվում է ինքը, տարբերվում են իրարից։ Եվ երբ որ եղբայրը մեկ տարուց զորակոչվի, ինքն ավելին կունենա ասելու թե դասերի ու գործնական պարապմունքների, թե շարային ու ֆիզիկական պատրաստության և թե սննդի ու սննդակարգի մասին։ Դրսում բանակի մասին կամ ինչ-որ տարօրինակ տարբեր պատմություններ են պատմում, կախված է յուրաքանչյուր անձի դրսևորումից, յուրաքանչյուր անձի բնավորությունից և անպայման է, թե տղան 18 տարեկան է, թող անցնի զինվորական ծառայության։ Հրամանատարությունն էլ իր հերթին ջանք չի խնայում զինծառայողների սոցիալ կենցաղային պայմանները բարելավելու, որակյալ սնունդ ապահովելու, ինչպես նաև առօրյան հագեցած ու բովանդակալից դարձնելու համար։ Ծառայությունը տղամարդուն շատ բան է տալիս, տղամարդուն տալիս է ինքնուրույն իր կեցությունը ապահովելու, ինքնուրույն իր անձը ներկայացնելու առանց իր ծնողների, առանց իր հարազատների միջամտության, ծառայությունը տղային դարձնում է տղամարդ։ Տղաներից շատերը կատակում են, թե սնվելու գնում են ոչ թե ճաշարան, այլ ռեստորան, քանզի սննդակարգը ու մատուցման եղանակը հիշեցնում է երկրորդը։ Զորամասն անցել է սննդակարգի ընդունման նոր ձևաչափի։ Նորակոչիկների մոտ մենք նկատեցինք բարձր տրամադրություն և ստանձնած գործը բարեխղճորեն կատարելու ցանկություն։ Իմ ապագան միշտ կապված է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, որովհետև այսօր մենք ավելի գերագույն արժեք չունի, չի կարող ունենալ հայը, քան Արցախի անվտանգությունը, Հայաստանի անվտանգությունը և բոլորս մեր ուժերի ամբողջ կարողությամբ, մեր ուժերի ներածեչափում պետք է պաշտպանենք մեր սահմանները, որտեղ Արցախը մեր վերջին կանգառն է, Հայաստանը մեր միակ բնորանն է։ Ծառայության երրորդ օրվանից սկսվում են երիտասարդ մարտիկի պատրաստության դասընթացները, որի ավարտին նորակոչիկը տալիս է զինվորական երթում, ինչը նրան պատիվ է տալու գրել Հայաստանի Հանրապետության պաշտպանի բարձր կոչումն ու կատարելու իր սահմանադրական պարտքը հայրենիքի հանդեպ։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Ինչպես արդեն նշեցինք, Հանրապետությունում լայն թափով շարունակվում է ձմեռային զորակոչը, իսկ այդ գործընթացի լիարժեք օրինականությունն ու թափանցիկությունը զորակոչի գլխավոր պատասխանատուի իրավասության ու վերահսկողության տիրույթում է։ Այս օրերին ընթացող զորակոչային ակտիվ տրամադրության հետքերով էլ իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը հանդիպել և զրուցել է Պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության պետի հետ։ Պատիվ ունեմ հեռուստաեջի հերոսը գնդապետ Արմեն Ավթանդիլյանն է։ We'll be right back.
արդեն իսկ կարոտ արդեն սպասում։ Ահա այսպիսին է հավաքակայանի բակում տիրող տրամադրությունը։ Հույզերի տարապ նոր զինվորական կյանքի մասին աղոտ պատկերացումներ, խորհուրդներ ավագընկերներից, խրատներ ծնողներից եւ սիրով սպասելու խոստում սիրած աղջկանից։ Ահա այն տրամադրությունը, որ իրենց հետ դեպի զինվորական կյանք են տանելու մեր զինակոչիկները ու երկու տարի անց տուն են վերադառնալու կյանքի մասին արդեն ավելի հասուն պատկերացումներով, փոքրիչ ավելի ինքնահաստատված ու ինչպես մեծահասակներն են սիրում կրկնել՝ տղամարդ դարձած։ Զինվորական համազգեստ կրելու առաջին ցուցումներն անձամբ զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության պետն է տալիս սեփական օրինակով։ Սկսած 16 տարեկանից զինակոչիկը երբ գալիս է զինկոմիսարիատ, կցագրում անցնելու, հաշվառում անցնելու ժամանակ նա շփվում է զինվորական համազգեստով առաջինը ում հետ, դա զինվորական կոմիսար եւ զորակոչի բաժնի պետն է։ Առաջին կարծիքը բանակի նկատմամբ դա գալիս է մեզանից, զինվորական կոմիսարիատից, որովհետեւ քաղաքացին առաջի զինվորական համազգեստով մարդու հետ շփվում է զինվորական կոմիսարիատում։ Գնդապետ Ավթանդիլյանն անգեղծանում է, սիրով է շփվում զինակոչիկների հետ։ Ասում է, ամեն անգամ վերապրում է երիտասարդ տարիներին նոր-նոր առաջին քայլերն անող հրամանատարի հույզերը։ Համասարանական երիտասարդ դասախոսի համար այնքան էլ հեշտ չէր զինվորական կյանքին հարմարվելը, բայց համազգեստի հանդեպ մանկության տարիներից փոխանցված սերը մեծ դեր խաղաց։ Հայրս պայստազորի կապիտան է եղել, ես փոքր նոր ծնված երեխա եմ եղել, նոր որ արդեն գիտակցության է գալի, հասկանում է համազգեստի կարևորությունը և գեղեցկությունը, փոքր ժամանակից երազում է դառնամ զինվորական։ Դժվարանում եմ հաշվել, թե ծառայության տարիների ընթացքում արդեն քանի զորակոչ է ճանապարհել պարոն գնդապետը, իսկ ինքն ասես շարունակում է ինձ, բայց երբեք զորակոչը սովորական չի եղել։ Հաճախ այնպիսի զգացում է ունենում, կարծես ամեն զորակոչին ինքն էլ կրկին զորակոչվում է, ու երբ տղաներն իրենց ծառայությունը պատվով կատարած տուն են վերադառնում, ասես նրանց հետ ինքն էլ մի ինչ-որ փորձություն հաղթահարած ինքն իրեն է վերագտնում։ Շատ լավ հուշեր կա կապված ծառայության հետ։ Ասեմ, ռազմական հետ շփվել ենք, զինվորական կոմիսարի դա հիմնական գործը ժողովրդի հետ շփվելն է, կապը բանակ հասարակություն պահելն է, եւ շատ հետաքրքիր հուշեր ունեմ նաեւ ճամբարակի ձևարտենիսից, մինչեւ առ այսօր պահում եմ նաեւ այդ կապը մեր բնակիչների հետ։ Գեղարքունիքում լինի թե Տավուշում, մի բան հատկանշական է բոլորի համար։ Ամեն մի զինվոր բացարձակ արժեք է բոլորիս ընկալումներում, անկախ մեր դիրքորոշումներից, հայացքներից ու պատկերացումներից։ Ահա ամեն անգամ զինվորի հետ մտովի դիրք ու խրամատ մտնելուց, մտովի ամեն մի զինվորի կողքին կանգնելուց է գուցե, որ պարոն Ավթանդիլյանն ուսադիրներից ու պաշտոնից վեր է դասում հատկապես զորակոչիկի հետ մարդկային անկեղծ շփումն ու մարդկային հույզերը, հոգևոր արժեքները։ Լավ հրամանատար լինելու համար առաջին ամենակարևոր պահանջը դա իմ համար դա մարդ կոչվածն է, որ մարդ պետք է ունես առաջի հերթին, հետո ունես լավ զինվորական, լավ մասնագետ։ Եթե մարդը լավ զինվորական է ու չկա մարդկային որևէ հատկություն, դա անիմաստ է դառնում, բայց եթե մարդու մեջ կա իրականում մարդկային մեծ արժեք ու կա զինվորականի վայել պահված, ինչպես նաև զինվորական գործը պետք է սիրես, գործը եթե չսիրեցիր, չես կարա դառնաս լավ զինվորական։ Պարոն գնդապետը հիշում է, հայկական բանակը նոր-նոր էր կազմավորվում, երբ ինքը որպես երկտարեցի սպա զորակոչվեց բանակ, իր զինվորներն իր հասակակիցներն էին համասարանականներ, և ինչպես կուրսում էր ինքնավակ, այնպես էլ դասակում դարձավ դասակի հրամանատար։ Ծառայել եմ դասակի հրամանատար, վաշտի հրամանատար, գումարտակի շտաբի պետ, այնուհետև ավարտելուց հետո ժամկետը ի տարբերություն մնացած մեր անգերներին, որոնք անցան քաղաքացիական համազգեստի եւ քաղաքացիական աշխատանք փնտրեցին, ես մնացի բանակում եւ միշտ առեսօր ծառայում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Զորակոչն ինքնին բարդ ու պատասխանատու գործընթաց է, հատկապես պատերազմող երկրում, երբ խաղաղությունն անընդմեջ վտանգված է։ Ասեմ, որ 98 թվականների նաև այդ զորակոչերն էին, մարդիկ գնում պատերազմը նոր էր ավարտել, բայց գնում էին դուխով ծառայությամբ։ Իրականում 16 թվականի քարոզա պատերազմից հետո ասեմ, որ մեր 18 տարեկան զինագործիկների մոտ նաև գիտակցությունը եւ նվիրվածությունը բանակին, ազգին ավելի է բարձրացել։ Փառք ասում, նաև առ այսօր մենք ունենք պատրաստ զինվոր, որը իրականում գիտակցում է իր պարտականությունը, կատարումը ոչ թե դա պարտականություն է, այլ ինքը կամովի ներկայանում է եւ զորակոչում է բանակ։ Այսուհանդերձ զորակոչի եւ անհրաժեշտության դեպքում զորահավաքի գործընթացը հավուր պատշաճի կազմակերպելու համար անհրաժեշտ են առաջին հերթին անձնային բարձր մոտեցումներ, մասնագիտական լուրջ պատրաստվածություն։ Զինվորական կոմիսարի պաշտոնը 90% շփվում են քաղաքացիների հետ, մեր զինվորականների ավելի շատ զինկոմների ժողովրդի շփման հիմնական առավելությունը նաև որ պետք է լինեն իրենք հոգեբան, պետք է լինեն մանկավար, կարողանան դիմասինին շատ արագ ընկալել, հասկանան, որպեսզի կարողանան ամեն ինչ հարթ կարողանան
կազմակերպել իրենց ծառայությունը։ Մենք լավ քաջ գիտակցում ենք, որ մեր սիրելի ծանոթները մեր զինակոչիկներին տրամադրում են առաջին հերթին զինվորական կոմիսարիատ, ներկայանում են բանակ տանողը եւ բանակից վերադառնալու դեպքում եւ տանում ենք մենք եւ դիմավորում ենք մենք։ Երկու տարվա ընթացքում կապը ծնողների եւ բանակի հետ հիմնականում դա զինվորական կոմիսարի եւ իր անձնակազմի աշխատանքի արդյունքն է։ Գնդապետ Ավթանդիլյանի կինը Տիկին Գայանեն խոստովանում է, թե պետ Ամուսինն ինչպես հատուկ է զինվորականներին գրեթե չի կիսվում իրավուններով ու հույզերով, բայց հատկապես զորակոչի լարված շրջանում էլ ավելի պահանջկոտ, էլ ավելի հետևողական է դառնում նույնիսկ տանը, ընտանիքում երեխաների հետ շփման մեջ։ Զինվորականի կինը, ես միշտ ասել եմ, դա ընտանիքի թիկունքի պետն է, այսինքն բոլոր հարցերը դրվում են տան կնոջ վրա, ուսերի վրա։ Մենք ինքներս շատ ենք ուզում, որպեսզի ժամանակ ունենանք, որպեսզի մենք էլ ինքներս շփվենք մեր ընտանիքի, մեր երեխաների հետ, փորձենք ավելի մտերմիկ հարաբերություններ ունենանք, բայց ժամանակի առումով զինվորականի համար իրականում դա ծանր է։ Մենք այդ ժամանակը համարյա չենք ունենում։ Տարիներն աննկատ են անցնում։ Շուտով նաև որդու Միքայելի հերթն է, եւ անկախ զբաղեցրած դիրքից ու ուսադիրներից իր որդու համար հայրենիքի պաշտպանի լավագույն օրինակն անհրաժեշտության դեպքում կրկին շարքային զինվորի կողքին հանուն հայրենիքի պաշտպանության անվարան շարք կանգնելու պատրաստ հայրն է։ Մանկության ու պատանեկության տարիներին սահմանից ոչ հեռու ապրած այսօր արդեն ազգային բանակի բարձրաստիճան սպան այս ամենը շատ ավելի լավ է գիտակցում։ Բոլոր զինվորները մեր որդիներն են, այսինքն դա ոնց որ ին որդին կծառայեր բանակում եւ հետ կգար, իմ ցանկությունն է, որ բոլոր մեր սիրելի զինվորները զորակոչելիս հետ վերադառնան, ոնց որ մենք զորակոչում ենք ուրախ տրամադրությամբ եւ դիմավորենք ուրախ տրամադրությամբ։ Թող տա Աստված աշխարհում խաղաղություն ունի, պատերազմը չլինի, բայց նաեւ քաշ գիտակցում եմ, որ պատերազմի ժամանակ առաջին հերթին սահմանում կանգնած այդ մեծ հարվածային իրավիճակը վերցնողը դա մեր հայոց բանակի սպանը եւ հայոց բանակի զինվորն է։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Ազգ բանակ եկեղեցի, դարերի խորքից եկող ամուր ու ներդաշնակ այս եռամիասնության շնորհիվ այսօր ունենք ուժեղ պետականություն, հաղթանակած բանակ եւ իհարկե հավատքի ու գաղափարի տեր զինվոր։ Աստծո զորությամբ հայոց բանակն է մեր ժողովրդի ապահով, խաղաղ ու ստեղծագործ կյանքի հուսալի գրավականը, փաստ, որը կյանքի կարգախոսի է վերածվել սահմանամերձ Խաչիկ համայնքում, որտեղ հերթական սուրբ պատարագն է մատուցվել սահմանապահների անփորձանք ծառայության եւ խաղաղության հարատեվության համար։ Սարերում թաքնված Խաչիկի գյուղամեջում ուսուսի տված պարում են քոչարին, հրավիրում սեղաների մոտ համտեսելու Սուրբ Ծննդյան մատաղն ու բաժակ բարձրացնում մի քանի 100 մետր այն կողմ սամանին կանգնած հայ զինվորի համար։ Խաչիկի եկեղեցուն Տեր Հովհաննեսը մատուցում է Սուրբ Պատարագը։ Գյուղացիների կողքին մոտակա զորամասի զինվորներն են ու զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Միասին երգում են Քրիստոսի Սուրբ Ծննդյան ավետիսի շարականն ու աղոթում խաղաղության հարատևության համար։ Տարիներ առաջ էր, երբ խաչիկցիները դիմել էին վեապար հայրապետին գյուղում հոգևորական ունենալու խնդրանքով։ Կարճ ժամանակ անց արդեն, շնորհիվ զորամասի հոգևոր սպասավոր Տեր Հովհաննեսի անդուլ ծառայության, դարձի եկան աղանդավորների շարքերը անցած գյուղացիները, ձևավորվեց ու թրծվեց ազգ բանակ եկեղեցի եռամիասնությունը։ Եվ այսօր ոչ միայն ժողովուրդը հարմեր գիտի, ոչ միայն աղոթել գիտի, այլ նաև կարողանում է ամեն պատիհարիթով հավաքվել քահանայի շուրջ, եկեղեցու շուրջ, եւ այստեղ ոչ միայն ժողովուրդն է, այլ նաեւ զինվորականներն են, որովհետեւ այստեղ իրապես ազգ բանակ հասկացողությունը ակնհայտ է։ Գնդերեցի սրտացավ ու անխոնջ ծառայության մասին գորովանքով են խոսում թե զորամասում, թե գյուղում, գնահատում ու արժևորում են նրա նախաձեռնություններն ու ձեռքբերումը։ Տեր Հովհաննեսի դերն ուշանակությունը մեծ է։ Ամեն հերթափոխին զինվորները հետ խոսում, ոգեշնչում է, եւ զինվորները ավելի համերաշխել լինում, ավելի սիրով են լինում միմյանց հանդեպ։ Տեր Հովհաննեսը գյուղ բերեց մի հետաքրքիր շունչ, մարդկանց դեպի եկեղեցին բերեց, կային այլ խմբերում գնացող հավատավորներ, բոլորին բերեց եկեղեցի, մի համուր դարձրեց գյուղը։ Ինքը Տեր Հովհաննեսը, խոսելով անցած տարիներին կայացած բարեփոխումների մասին, առանձնացնում է զինվորականների ու սահմանը շնասնող գյուղացիների ներկայիս միասնությունն ու անկախտելի համախմբվածությունը։ Այն որ ես այսօր եկեղեցում աղոթք ու պատարագ եմ մատուցում եւ մենակ չեմ, դա ուղղակի հրաշք է։ Երբ որ շարժվում եմ խաղաղություն տալու ժողովրդին, տեսնում եմ դիկոնքից մի ամբողջ զորամաս գյուղացիներ, երեխաներ, ովքեր որ իրենց աղոթքն ու շարականը առաստված վերառակում, դա մեծ ձեռքբերում է եւ ես հույս ունեմ և հավատում եմ, որ այս գյուղը ավելի մեծ ներուժ պիտի իրենից ներկայացնի և այս սահմանի ապահովությունը պիտի հստակ լինի։ Հզոր պետությունը դա հավատքի, սիրո և նվիրյալ ծառայության միասնությունն է։
Եվ ես ուրախ եմ, որ այսօր բոլորն են այստեղ արդեն համախմբվում հաճիկի շուրջ։ Եթե հովիվը քաջ է, հոտը դառնում է անվտանգ։ Եվ սա կարելի է տարածել ամբողջ մեր սահմանամերձ համայնքներով։ Տեր Հովանեսի աշխատանքի արդյունքը իրոք ակնառու է։ Դրանում համոզվում ես, երբ պատարագին ակնատեսն ես դառնում եկեղեցական շապիկով սպասավորող և շարականները երկու զինվորականներին։ Վերջերս էլ անցկացված Սուրբ Ծննդյան պատարագին եկեղեցու խաչքավոր էր ընտրվել սահմանի այս հատվածը ասկող ստորաբաժանման հրամանատարը։ Դա ինձ համար մեծ պատիվ է, այսինքն թե եկեղեցին, թե բանակը մի հետ կապը իրար մեջ պահում է, և այդ երակի կապը, հա, ժողովուրդ, բանակ և եկեղեցի անկոտրում է, և երբ որ այդ երեքը իրար հետ են, մենք ավելի հզոր ենք, մենք անպարտելի ենք։ Պատարակի ավարտին զինվորականների առաջնորդությամբ շարժվող թափորը ուղղություն վերցրեց դեպի մոտակա զորամաս, կյանքի կոչելու օրվա խորհրդի երկրորդ մասը։ Միասնական տերունական աղոթքով և զինվաճուժերի հոգևոր առաջնորդի հանդիսապետությամբ զորամասում մեկնարկեց ջրորդների արարողակարգը։ Մրթանես Սրբազանը շարականների երկեցողությամբ, Սուրբ Խաչով, Ավետարանով և Մյուրոնով օրհնեց ջուրը։ Թող Տերը օրհնի ձեզ, թող Տերը օրհնի մեզ բոլորիս, որ կարողացանք այսօր միակամ լինել, միասիրտ լինել և աղոթել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի իր հրաշափառ ծննդյան տոնին։ Կարգի ավարտին խաչիկցները կրկին շուրջ բարի բռնվեցին գյուղի հրապարակում, բարձրախոսներից տարածվող հայրենասիրական երգերի ձայնը հասավ գյուղի եզրին մարտական արտապահություն տանող դիրքապահներին։ Պայմանագրային զինծառայողի կարգավիճակում սահմանի ու հարազատների անվտանգություն ասկող համագյուղացներին։ Երբ որ զինվորը զգում է, որ իր մեջքին կանգնած է ժողովուրդը, իր հետևում դիրք, հետևում կա գյուղացի, կա մեր քաղաքացին և աստծո օրհնությունը կա այդ գյուղի եկեղեցու և մարդու վրա, թե զինվորի հոգու մեջ, արդեն զինվոր անպարտելի է։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի այլ հետաքրքիր դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։ Հունվարի 16-ին տեղի ունեցել Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանի օրդինատուրայի շրջանավարտների ծառայության վայրի ընտրության վիճակահանությունը։ Լեյտենանտի զինվորական կոչում ստացած բժշկական համալսարանի մի խումբ շրջանավարտներ բժշկական կազմի զորակոչի շրջանակում համալրեցին զինված ուժերի զորամասերը։ Այս փուլը հիմնականում համալրվում է օրդինատուրա ավարտած եւ արդեն իսկ աշխատող պրակտիկ աշխատող բժիշկներով, գործնական հմտություններ ունեցող, հիմնականում համալրեցինք հոսպիտալային օղակները։ Հունվարի 14-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանն ընդունել է տարբեր բնույթի հարցերով դիմաց քաղաքացիներին։ Ծանոթանալով ներկայացված խնդիրներին, Օնիկ Գասպարյանը հանձնարարականներ է տվել պատասխանատու ստորաբաժանումների և ծառայությունների ղեկավարներին, դիմումատուներին աջակցելու հնարավոր տարբերակները քննարկելու և անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու համար։ Հունվարի 17-ին զինված ուժերի խաղաղապահ բրիգադի հերթական զորախումբը մեկնեց Գերմանիա, որտեղ նախապատրաստական վարժանքներ անցնելուց հետո հայ խաղաղապահները կտեղափոխվեն Աֆղանստան խաղաղարար առաքելություն իրականացնելու նպատակով։ Դիմելով զինազնակազմի խաղաղապահ բրիգադի հրամանատարի տեղակալ գնդապետ Արտյոմ Ավդալյանը տվեց վերջին ցուցումները, հորդորեց բարձր պահել հայ զինվորականի պատիվը, մաղթեց արժանապատիվ ծառայություն և բարի վերադարձ։ Այս շաբաթ զինված ուժերի գլխավոր շտաբի զորքերի ծառայության և զինված ուժերի կապի և ավտոմատացված կառավարման համակարգերի վարչություններում ամփոփվել են 2019 թվականի ուսումնական տարվա արդյունքները։ Խորհրդակցությունների ընթացքում ամփոփվել են անցած ուսումնական տարվա ձեռքբերումները, ուղենշվել են 2020 թվականի անելիքներն ու աշխատանքային գերակայողությունները։ Հունվարի 17-ին լրացավ ապրիլյան քարորյա մարտական գործողությունների ընթացքում զոհված հետախուզական դասակի հրամանատար Մերուժան Ստեփանյանի ծննդյան 27-ամյակը։ Այդ կապակցությամբ Գյումրիի դրամատիկական թատրոնում անցկացվեց անձնազոհ լեյտենանտին նվիրված հույժ ցերեկույթ, որին մասնակցեցին Մերուժանի հարազատները, բանակային ընկերներն ու մշակութային ոլորտի մի շարք ներկայացուցիչներ։ Եվ ջրօրհնեքի արարողություն Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմավիացիոն համալսարանում։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդության անցկացրած եկեղեցական կարգի ընթացքում շարականների երգեցողությամբ Սուրբ Խաչով, Ավետարանով և Մյուրոնով օրհնվեց ջուրը, ընդգծվեց և արժևորվեց նմանաբնույթ միջոցառումների դերը բանակ եկեղեցի կապի ամրապնդման գործում։
Շարունակում ենք թողարկումը։ Այս պահին մեր եթերում Զինանոց հերոստա Edge-ն է։ Ռազմարդյունաբերության ոլորտի միջազգային վերջին նորություններին է հետևել Արման Բայրամյանը։ Ողջույն, առաջիկա ռոպենենք խոսենք ռազմական ոլորտի վերջին նորություններից։ Այն ամենի մասին, թե ինչ է տեղ ունենում խոշոր պետությունների բանակային ստորաբաժանումներում, ցամաքային զորքերից միջնավատորմ և օդուշ։ Ռուսական ստելս ռմբակոծիչի ստեղծումից և մինչ արևելյան աշխարհի հսկայից ցամաքային զորքերի նոր հրասել ու լազերային սպառազինության նորանոր տեսակներ։ Այսօր կխոսենք այս ու շատ այլ թեմաների մասին։ Ռուսական ռազմավարական ավիացիայի վերազինման հերթական քայլը, ինչ խնդիր է կատարելու նորագույն Բագդադի ռմբակոծիչը։ Ամերիկյան նավատորմի նոր կործանիչը, Իվո Ձիմայի մարտերում հերոսացած կոմանդոր սերժանտի անունը կրող նավի տեխնիկական առանձնահատկությունները։ Արևելքի հսկան լայնամասշտաբ զորավարությունը անցկացրել Լեռնային գոտում, բարձր ռելիեֆի պայմաններում հարձակման առաջին գծում Type 15 նոր թեթև տանկերն էին։ Նոր ծանր ուղղաթիռ Լյուտվաֆեի համար, ինչ են առաջարկել անվանի Սիկորսկի և Ռեյնմետալ ընկերությունները Բունդեսվերի համար։ Ստելս ռմբակոծիչ, այս դասի ինքնաթիռը կատարում է մեկ կարևորագույն խնդիր՝ անհասանելի և աննկատ մնալով հակառակորդի հակաթուղային պաշտպանության ուժերի և ավիացիայի համար, խոցել ռազմավարական կարևորագույն նշանակետերը մեծ հեռավորությունից։ Թրշող թեև սխեմայով ռմբակոծիչը ծրագրվում է զինել 7000 կիլոմետր հեռավորությամբ գերձայնային հրթիռներով և իշնարավել հետարքիր է արհեստական բանականությամբ, այլ կերպ ասած հրթիռը ինքն է որոշելու երբ և որողությամբ թռչել, ընտրելով օպտիմալ խոցման հետագիծը։ Նոր ինքնաթիռը կարող է ավելի երկար ժամանակ թռչել, քան իր նախորդ Tu-160-ը, և ունակի լինելու կրեր առավել մեծ քանակությամբ սպառազինություն։ Նոր ինքնաթիռը պետք է կարողանա կատարել անդադար 30 ժամանոց թռիչք օդի -60-ից +50 աստիճան ջերմաստիճանի պայմաններում։ Առաջին փորձարկումները նախատեսվում են 2023-ին, իսկ 2027-ից արդեն նոր ինքնաթիռը կանցնի մարտական ծառայության։ Հունվարի 10-ին տրվել էր Ջոն Բեյզիլը նոր կործանիչ նավի կառուցման մեկնարկը։ Այս առաքելությունը ստանձնել է անվանի General Dynamics ընկերությունը։ Արլի Բերգ 10-ի նոր կոդային DDG-122 անվանումը կրող նավը կդառնա 72-րդ էսկադրային ականակիրը ԱՄՆ ռազմածովային ուժերի շարքում։ Նոր նավերը կարող են հրթիռային և հրետանային հարվածներ հասցնել հակառակորդի ռազմածովային ստորաբաժանումներին, ցամաքային նշանակետերին, մարտ վարել հակառակորդի սուզանավերի դեմ, ապահովել կրակային աջակցություն հյուրային օդուժին, ինչպես նաև ստանձնել մարտի կառավարման և ղեկավարման առաքելությունը։ Չինաստանը լայնամասշտաբ կիրառել է իր նոր թեթև տանկերը Տիբեթում տեղի ունեցած մեծ զորավարության ընթացքում։ Չինաստանի կենտրոնական հեռուստաընկերությունը հաղորդում է, որ ռազմական տեխնիկան ու բանակային ստորաբաժանումները բացազատված էին ամբողջ շրջանով մեկ, նաև ծովի մակերևույթի 4000 մետր բարձրության վրա Լեռնային գոտում, բարդ անցանելիության պայմաններում։ Վարժանքների ընթացքում ներդաշնակեցվել են 35 տոնանոց հրասայլի և 155 մմ-անոց ինքնագնաց հաուբիցի գործողությունները։ ԱՄՆ-ին էլ պատահական չէ, որ Type 15 թեթև տանկը չինական բանակում անվանում են Լեռնային։ Ըստ չինական աղբյուրների, նախատեսվում է այս երկու ռազմական միջոցների համակցված կիրառությամբ հասնել հաջողության սահմանային դարչակատումներում։ Type 15-ի դիզելային շարժիչի եզորությունը 1000 ձիաուժ է, իսկ զարգացվող արագությունը ճանապարհի վրա 70 կմ/ժ է։ Ինչ վերաբերում է հրասայլի հարվածային ուժին, ապա տանկը սպառազինված է 105 մմ-անոց թնդանոթով 38 տարբեր տեսակի արկեր կիրառելու հնարավորությամբ և բազմամոդուլային հրաձգային համակարգով։ Սիկորսկի և Ռեյնմետալ ընկերությունները օրս դիմել են Լյուտվաֆեի համար STH ծրագրով տրանսպորտային ուղղաթիռների կառուցման առաջարկով։ Ուղղաթիռը կրում է SH53K King's Tale-ն անվանումը։ Երկու խոշորագույն կոնցերնները իրենց շուրջ են հավաքելու տասնյակից ավել առաջատար գերմանական ընկերություններ։ Հիմա մոտեցումը հնարավորություն կտա բարձրացնել առաջարկված մարտական մեքենայի գրավչությունը, ինչպես որակական, այնպես էլ գնային տեսանկյունից։ Շնորհիվ ունիվերսալության SH53K-ն կարող է կիրառվել ինչպես զորքի և սպառազինության տակտիկական տեղափոխման, մարտի պայմաններում վիրավորների տարհաման, տարերային աղետային սուժացնելու օգնության հասնելու և մի շարք այլ առաքելությունների ժամանակ։ Այսքան են Զինանոցի դիտակետում այդ մաս ռազմական ոլորտի վերջին նորությունները։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղությունը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմի։
Բանակային երկու տարիները կարևոր շրջափուլ են յուրաքանչյուր զինվորի կյանքում՝ սովորելու, կայանալու, ավելի ինքնուրույն դառնալու, հասուն մտածելակերպով և կենսափորձով քաղաքացիական կյանք վերադառնալու համար։ Բանակը դպրոց է, որը յուրաքանչյուրին ավելի ամուր ու կարգապահ է դարձնում, և սրանք զուտ խոսքեր չեն, այլ գործնականում և բազմաթիվ օրինակներով ապացուցված փաստեր։ Այս տեսակետին են նաև ներկայացվող տեսանյութի հերոսները, նրանք այս շաբաթ զորացրվել են, պատվով ավարտելով երկամյա ժամկետային ծառայությունը։ Զավեն Մաթևոսյանն է ուղեկցել զորացրվող երիտասարդներին զորամասից մինչև հարազատ օջախ։ Ալբերտն ու Միքայելը հրետանային դիվիզիոնի զինծառայողներ են, մեկը հետախուզական ջոկի, մյուսը հրետանային հաշվարկի հրամանատար։ Ծառայողական երկու տարիներն անցյալում են, ու զորացրվելուն րոպեներ են մնացել։ Տղաների զրույցի հիշողությունների շուրջը, տպավորությունների մասին խոսելով քայլում են դեպի զորամասի մատուռը, այստեղ վերջին մոմը վառելու ու աղոթելու առաստված իրենց ծառայակից ընկերների ու հրամանատարների անվտանգ ծառայության ու խաղաղության համար։ Շտապում ենք հետաքրքրվել, ինչ տվեց երիտասարդներին բանակը։ Բաներ կան, որ համընդհանուր են, ամուր ընկերություն, ինքնադրսևորվելու, կայանալու լայն հնարավորություն, սեփական ուժերի հանդեպ հավատ ու վստահություն։ Երկու տարվա մեջ նախ ընկերներ նոր ձեռք բերեցի, բացի դրանից հասունացումի տեսակ ապրեցի իմ մեջ, հոգևոր առումով եմ ասում դա։ Մտածելակերպի փոփոխություն, ավելի հասուն մտածելակերպ։ Բանակը ինձ թվում է առաջի հերթին 18 տարեկան տղամարդուն տալիս է այն, թե ինչ ես դու կարող անել ընդհանրապես, ցույց է տալի, թե քո հնարավորությունների չափը։ Մտքեր հայտնվեցին քաղաքացիական կյանքի վերաբերյալ, երկու տարում հասցրեցի մտածեմ իմ կյանքը պլանավորեմ, որոնց արդեն կհասնեմ էլի։ Ալբերտն էլ Միքայելն էլ Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի ուսանողներ են։ Ուղիղ երկու տարի առաջ կիսատ թողեցին ուսումն ու զորակոչվեցին բանակ։ Նախ զինվորական մասնագիտությանը ծանոթացան ուսումնական զորամասերից մեկում, ապա շարունակեցին ծառայությունը հանրապետության հարավարևմուտքում։ Մտածում եմ ծառայությունից հետո անպայման շարունակել ուսումս, բարձրագույն կրթություն ստանալ և միևնույն ժամանակ սպորտը շարունակել, մինչև բանակ գալը սպորտով եմ զբաղվել ու մտածում եմ բանակիցս հետո նույնպես շարունակել իմ սպորտը։ Ապագայում, քանի որ ուսանող եմ, գնամ ուսումս վերջացնեմ, հետագայում արդեն աշխատանք, ընտանիք, տիպիկ հայկական բան էլի։ Պարոն Փոքր դապետ Սերժանտ Աշխատյանը ներկայացել է զորացրման կապակցությանը։ Ըստ տղաների ամենահետաքրքիր ընկերների հետ անցկացրած օրերն էին, միասին ապրած ծառայողական դժվարություններն ու տոնական միջոցառումները։ Առավել տպավորիչ են եղել զորավարժություններն ու գործնական դասերը։ Դիվիզիոնի մարտական զորավարժություն, մարդկոցի մարտական զորավարժություն, այս քննի ամեն ինչ ինչ որ մենք անցնում էինք տեսականորեն, հետո գործնականորեն կիրառում էինք էլի։ Ըստ Սերժանտ Աշխատոյանի, յուրաքանչյուրի համար երկու տարին յուրովի է անցնում, կախված հանգամանքից, թե ինչպես ես նախապես տրամադրված։ Եթե սիրես զինվորական մասնագիտությունդ, նվիրվես հայրենիքի պաշտպանությանն ու գիտելիքներիդ կատարելագործմանը, տարիները օրեր կթվան։ Շնորհավորում եմ։ Հիմնականում աշխատել եմ, մտածեմ ծառայության մասին, ինքս իմ մասնագիտական այդ որակները բարձրացնեմ, մորեցոր լավացնեմ։ Դրա համար իմ ծառայությունը ես համարում եմ, որ թեթև է անցել ու անգամ չեմ նկատել, ոնց անցել էս երկու տարին։ Նույնը տղաներին եմ խորհրդալիս գալացով, որ աշխատեն ինչքան հնարավոր է չդժվարացնեն իրենք իրենց վրա այդ ծառայությունը։ Պարոն Փողինդապետ Սերժան Մաթուսյան ներկայացել է զորացման կապակցությանը։ Մինչ այժմ մեզ հանդիպած բոլոր զորացրվող զինվորներն են փաստում, որ առաջին պահին չեն գիտակցում ու հավատում, որ տուն են գնում, որ սա հերթական արձակուրդը չէ, այլ զորացրվում են։ Նենց զգացողությունն է, ոնց որ արձակուրդ եմ գնում, ոչ թե ինձ գնում եմ ու էլ չեմ վերադառնալու, ուստեղ արդեն մերվել էինք ստեղի տղաների հետ, սպայակազմի հետ, առօրյա էր դարձել։ Նենց զգացողությունն է, ոնց որ ոչ թե գնում եմ տուն ու էլ վերջով վերադառնամ, այլ հեսա գնալու եմ 5 օրից ամենաուշելի ստեղ։ Միքայելն էլ հավելում է, երևի թե տղամարդու կյանքի լավագույն հիշողությունները կապվում են բանակային երկու տարիների հետ, որոնք երբեք չեն կրկնվելու։ Խոստովանում է, կկարոտի զորամասը, իսկ այս պահի զգացողություններն ուղղակի աննկարագրելի են։ Հիմա ճիշտն ասած, ոչ մի զորացրվող տղա չի կարա նկարագրի այդ իր էմոցիաները, այդ իր ապրումները, որ վսյո վերջ բրձավ է երկու տարին, դու վերադառնում ես քո տնեցիքի, քո ընտանիքի, քո հարազատների, քո ընկերների մոտ, ու ես երկու տարին մնում անցյալում, ես երկու տարին մի հատ հիշողություն ա դառնում, մի հատ ջեր, մի հատ լավ, մի հատ բարի հիշողություն ա դառնում, որ էլ կյանքում հետ չի գալու ես օրերը։ Վերջին ակնթարթները հրաժեշտի խոսքերով, բարեմաղթանքներով ու գրկախառնություններով, մինչև զորամասից դուրս գալն էլ հրաժեշտ ու պատիվ սպարապետին, որի անունը կրող զորամասում են երկու տարին անցկացրել բանակային ընկերները։ Միքայելին ընկերներն են դիմավորում ջերմ կրկախառնություններով ու խորհրդանշական շամպայնով, իսկ Ալբերտին ինքներս են ուղեկցում տուն։
Դուրս սպասում են մաման, պապան, եղբայրս, պետքա որ բոլորը դա տեղյակ էին, որ այսօր եմ գալու, ես այնտեղ սուրպրիզներ չեմ սիրում։ Զգում եմ, որ ուղղակի ահավոր շտապում եմ, չգիտեմ, շուտ ուզում եմ, մի վարքան շուտ ուզում եմ մտնեմ տուն։ Եկել եմ։ Ուղղակի դողում եմ, սով այդ կան բան չեմ կարա ասեմ, չես կարա բացածես, որ ասում են, ոնց որ երազանք ունենաս ու հասնես երազանքիտ, այդ ենց մի բանը, հա դու գիտեիր, որ գալու ես, գալու այդ տորը, բայց չէ իր հավատում, եկար հասար, ման բացածել է, բայց մենակ ես զգացողության համար արժի ծառայած։ Առաջինը հորն ու հորեղբորն է դրվագներ պատմում բանակային երկու տարիների անմոռանալի օրերից։ Մեծերն էլ իրենց ծառայությունն են հիշում, համեմատում ու փաստում։ Հայկական բանակն այսօր ամենակայացած կառույցներից մեկն է երկրում, հայ զինվորն ապահովված է ամեն ինչով։ Կարևորը խաղաղությունն է, որ Ալբերտի նման բոլոր զինվորներն ամփորձանք հասնեն տուն։ Զավեն Մաթևոսյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում, բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։